Ազատ ոչ իմշամարտի հանրապետական առաջնությունը կազմակերպել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը։ Լավագույն ըմբիշները կընդգրկվեն Արցախի հավաքականում, որ մասնակցեն Հայաստանի առաջնությանը։ Կազմակերպումը օլիմպիական եղանակով, այսինքն երկու պարտությունից մարզիկը դուրս է թռնում առաջնությունից։ Այստեղ ընդգրկվում են 12 քաշային կարգ, որտեղ լավագույնները կընդգրկվեն Արցախի հանրապետության հավաքական թիմի կազմում մասնակցելու Երևանում ապրիլ ամսին կազմակերպելու Հայաստանի հանրապետության առաջնությանը։ Առաջնությանը մասնակցում է 123 մարզիկ 9 թիմում։ Քարինտակցի Արեն Վարդանյանը մեկ ամիս է, որ զբաղվում է մարզաձևով։ Արդեն հաջողություն ունի առաջին գոտեմարտն ավարտել է մաքուր հաղթանակով։ Ավելի լավ կլիներ, եթե մանուկ հասարգից շարունակելի ինչ մարկը, իսկ հիմա մի քիչ ավելի դժվար է լինելու ինձ համար, բայց կձգտեմ, որ ավելի լավ դժվարությունը հաղթանալ։ Ազատ ոչ իմշամարտի հանրապետական առաջնության մասնակիցներին ողջունել են Մարտունեցի փոքրիկները։ Շրջկենտրոնում ուրախ են, որ հյուրընկալել են առաջնությունը։ Դա նպաստում է մարզաձևի մասսայականացմանը։ Միանգամից երևում է երեխաների ոգևորությունը, մնացած չմասնակցող մարզիկների մոտ էլ կաշխատեն լավ մարզվեն, որպեսզի իրանք էլ մասնակցեն հաջորդ մրցումներին։ 12 քաշային կարգում հաղթողները կընդգրկվեն Ազատ ոչ իմշամարտի Արցախի հավաքականում։ Մարզիչ Արմեն Մուրադյանն ասում է, համատեղ ջանքերով կմարզեն հավաքականը։ Բոլոր մարզիչները հավաքում ենք անկախ նրանից, թե ում մարզիկն է, եւ սկսում ենք աշխատելը, քանի որ յուրաքանչյուր քաշային կարգ ներկայացնի Արցախի հանրապետությունը։ Ազատ ոչ իմշամարտի հանրապետական առաջնությունը կավարտվի մարտի 7-ին։ Առաջինից 4-րդ տեղերը զբաղեցրած մարզիկներին կազմակերպիչները կխրախուսեն դրամական պարգևներով ու դիպլոմներով։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։